Ես ինչ որ տեղ է ունենում, հավատացեք, որ հայրենիքից ավելի ճշմարտության մասին է, և պետք է որ ճշմարտությունը ախտի հետենց է լինելու է, իսկ հայրենիք է ճշմարտության շոշապելի ախտարեցությունը, մենք եթե գաղապար ուզենանք հանձրացնել մեր հայրենիքը, որի առաջնակցին երեկ էր, այսօր էր, վաղն էր, ձեր և մեր Սավաթյանն էր, կանգնած, չի դատարել էր կանգնած։ Ես միշտ ասել եմ, մենք ոչ միայն հիմա ենք պատասխան տալու, այլ նաև իրենց ենք պատասխան տալու, իրենց աչքերին ենք նայելու պատասխան տալու, երկնքին ենք նայելու պատասխան տալու, իսկ մեր գնամը ձեր լավը է։ Եվ հետևաբար դուք եմ մեծ խաղանգն եք, որի օրդությունը մեր գլխից պետք է անընդհատ անպակասն է, դուք մեր հայրենիքի մայրերն եք ու հայրենիքի հայրերն եք, և յուրաքանչյուր հայ մարդ ձեզ տեսնելուց քանի մետրից է որ կուզենայքում, պետք է երկյուղ ապրեք, որովհետև կյանքը ձեզնից է բխել և տարածել է մեզ վրա։ Մեր զավակների և մեր երկայների, մեր զավակների կյանքով։ Ես մի ռոպե եմ, մի ճանաչել եք, տեսել եք, խոսել եք, իմ զգացումները, սկզբունքները, գաղափարները, մի ռոպե չեմ փոխվել ու չեմ փոխվի, որևէ կերպով ինձ համար սովորական չի ձեր կյանքը, որևէ կերպով պարզապես երևույթ չի, որ նորդ նահատակության հարկի պսակն են ստացել, իրենք հաղթած գնացել են, ես չեմ դատարելու կրկնել, ու մենք իրենց հայրենիք ու երազ պետք է վերադարձնել, ես եթե չեղավ մեր սկզբունք ապրելու, մենք դատար անպետ, անորակ մարդիկ ենք, ուղղակի եթե մարդ կարանք կոչվում կրականանք, եթե մեր ամբողջ անելիքը չտի լինի այդ երազը հաղթանակին հայրենիքը տեսիլք իրենց էր վերադարձնել, մնացած բոլոր իմաց չունի, այսօր Խաչի տոնն է, Խաչի երեկման տոնն է, Առաքյալը ասում է, քավ լից ինձ պարծենալ, բացի Իսուս Քրիստոսը Խաչը, ում միջոցով աշխարհ ինձ համար է խաչված, ես էլ աշխարհի համար եմ խաչված, ուրիշ արժեք չկա, իրենք այդ Խաչի ճանապարհը պարծեցել են այդ Խաչով, Խաչի վարքագիծ են ունեցել, և այդ Խաչով էլ իրենց հաղթանակը, որը մեզ համար սրբագույն արժեքը, իրենց հաղթանակը, կնքել են և այդպես են աշխարհը խաչված է մեզ համար, մենք էլ աշխարհի համար ենք խաչված։ Հիմա եթե մեր պատմությունը, ինչպես միշտ ասել եմ Մեմե Պստի գյուրայի լեզվով, իրենց այդ նույնանալու պատմությունն է, ուրեմն ոչ մի վարքյան չունենք, ոչ կասկածելու մեր արածի ճշմարտության և ոչ էլ արդարության վրա։